հարցնել ձեզ, քանի որ շուտով զատիկ է, ես այսօր ձեզ հետ կցանեմ ածիկ։ Ածիկ ցանելու համար մեզ պետք է բամբակ, բաժակ, ես ինչ էր? Ոսպ։ Ոսպ։ Չիայի սերմեր։ Չիայի սերմեր։ Բամբակը դնում ենք ափսեի մեջ, ավելացնում ենք մի փոքր ջուր, ես ցանում ենք ոսպը։ Խառնում ենք, չենք խառնում, տարածում ենք, տարածում ենք, մի քիչ լույսում։ Եվ վրայից ինչ ենք, չէ, էդի չէ, սրա համար մեզ նորից անհրաժեշտ է բամբակ, մի փոքր ջուր, մի քիչ բամբակ ավելացրու, քիչը, ներիկ, քիչ ավելաց ենք, ջուր ենք լցնում, և վրայց լցնում ենք ոսպը։ Ոսպը չէ, սերմերը, հենա։ Սերմերը։ Դիտե ես եմ, դիտե լցնում ենք մի կարել։ Եվ վերջ, արդյունքը կտեսնենք մի քանի օրից։